Ժորժ ջան, մենք կանգնած ենք կառույցի դիմաց, դատախազությունն է, որը երբ տեսնում է, որ օրինակ մի հատ բերետավոր տարբեր գույնի ոստիկան մի քաղաքացու ձեռք է ջարդում, մեկի ոտքն է ջարդում, մեկի մազերն է քաշում, մեկին խեղդում է, մեկի ողն է ցավացնում, այդ ժամանակ այս կառույցը գործ է արուցում, իր պարտականությունը դա է։ Հիմա ես բոլորիս անունից հարց եմ ուզում բարձրացնել, գործ արուցել այս կառույցը, գործ արուցել է թե չէ, որովհետև եթե տեսնում է մեր ընկերներից, մեր գաղափարակիցներից մեկը նույնիսկ մի փոքր մոտենում է օրենքի սահմանին, սահմանագծին, էլ հայտարարություն, էլ քրեական գործ արուցել ու պարտադիր կալանավորում է մարդկանց, հիմա ես բոլորի սահունից ուղիղ հարց եմ տալի, գործ արուցել եք թե չէ, ու ամենակարևորը, ի տարբերություն իրանց, մենք չենք պատկերացնում, որ բոլորը պետքա կալանավորվեն, թող այդ տարբեր գույնի բերետներին քրեական գործը հարուցեն, բայց չկալանավորեն, մենք այ տենց բարի մարդիկ ենք, բայց գործը ուզեն չուզեն պետքա հարուցեն, հիմա դատախազությունից ակնկալում ենք, որ այսօրվա մեջ թող հայտարարություն տարածեն երեկվա դեպքերի վերաբերյալ, քանի քրեական գործ են արուցել, քանի ոստիկանի մեղադրանք են առաջադրել, շատ բան չենք ուզում, ուղղակի եթե այս կառույցը օրենքի հետ կապ ունի, ինքը պետք է հայտարարի, որ գործերը հարուցել է, մի հատ էլ չնայած մենք չենք ուզում, բայց որոշել է ձերբակալել ոստիկաններին, բայց մենք չենք ուզում, սա է իրականությունը, բայց Ժորժ ջան, եթե դա չլինի, մենք բոլորս հասկանում ենք, չէ, ինչի է այտենց, դա չի լինի, եթե չլինի, կարող է մեզ զարմացնում են, որտեղ մենք դեռ չենք ապրում առանց Նիկոլ Հայաստանում, որտեղ սա ժողովրդավարություն չի, սա կլասիկ բռնապետություն է, ու մենք այդ բռնապետությունից վախեցողը չենք, նա հանջողը չենք, Ժորժ ջան, բռունցքներս բարձր, պայքար, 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 ուզեն, չուզեն, առանց Նիկոլ Հայաստան լինելու է, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան,